Ցերեկույթը նվիրված Համո Սահյանի 100-ամյա հոբելյանին առանձնացավ հայ մեծ բանաստեղծի պոեզիային նվիրված գրքի շնորհանդեսով։ Փիլիսոփայությունը Համո Սահյանի բնապաշտական երկերում գրականագիտական երկի հեղինակը Ստեփանակերտի Նարեկացու անվան համալսարանի հայոց լեզվի և գրականության ամբիոնի դասախոս Տարին Սարաջանն է, ում աշխատանքը կարելի է յուրատեսակ ներդրում համարել սահյանագիտության ասպարեզում։ ԼՂ գրողների միության նախագահ Վարդան Հակոբյանը, ով նաև երիտասարդ գրողի գիտական թեզի ղեկավարն է, ասում է, որ Համո Սահյանի պոեզիայի մասին խոսելը դժվար է, անհատակ է նրա պարզ ու մատչելի տողերի խորությունը, և հեղինակին հաջողել է վերհանել պոեզիայի գեղարվեստական առանձնահատկություններն ու գեղագիտական հայացքները։ Նրա կարծիքով գրականագիտական աշխատանքը ճիշտ ժամանակին և տեղին ասված խոսք է։ Զարինե Սարաջյանը թերևս Արցախի գրական ընտանիքում առաջին երիտասարդ գրողն է, որ իր երեխայրիկը աշխարհ է բերում և ներկայանում է գրականագիտական երկով։ Ես կարծում եմ, սա բավականին հետաքրքիր է և մեր դրական ընտանիքը կունենա նաև իր այսպես գեղագետը, որը և կվերլուծի ստեղծագործությունները գրական գեղարվեստական, գրական կյանքը։ Գրքի համար Զարուհի Սարաջյանն արժանացավ Արցախի գրական ընտանիքի պատվոգրին և գործընկերների ջերմ շնորհավորանքներին ու գովասանքին։ Համո Սահյանի պոեզիան քննական վերլուծության պակաս չունի և այդ տեսանկյունից նրանց կարծիքով մեծ համարձակություն է անդրադառնալ հայ մեծանուն քնարերգուի գրական ժառանգության ու հանդես գալ նոր խոսքով։ Այս գիրքը դեռևս շարունակություն կունենա, դեռևս Զարինեն կշարունակի լուսաբանել Համո Սահյանի տողը, այն տողը, որը լեռնային աղբյուրի այսպես զուլալ ձայնով եկավ հայ գրականություն, եկավ ասելու, որ բառը հնչեղություն է տողի մեջ։ Հեղինակին կարծում եմ հաջողվել է ցույց տալ, որ բնությունը Սահյանի համար տիեզերական զգացողություն է։ Եվ որ միմյանց շախկապված մարդն ու բնությունն էլ են միասնական զգացողություն։ Միջոցառումն ուղեկցվում էր Համո Սահյանի ստեղծագործությունների և նրա խոսքերով գրված երգերի կատարումներով, իսկ գրքի հեղինակի խոստովանությամբ ինքն ընդամենը այս աշխատանքով իր սերն է արտահայտել Համո Սահյանի պոեզիայի նկատմամբ։ Այս գիրքը ընդունեք որպես սիրո խոստովանություն Սահյանի պոեզիայի հանդեպ։ Եվ ինձ համար հոգու պարտքի նման մի բան է Սահյանի 100-ամյա հոբելյանի արթիվ այս գրքի հրատարակումը։ Գոառ Ռուստամյան, Սամել Սայան, օր։